Բարև ձեզ, պարոն Մարգարյան։ Այսօր Անդրանիկ Մարգարյանը կլիներ 74 տարեկան։ Ինչ երազանքներ, նպատակներ ուներ պետության հետ կապված, որոնք չհասցրեց իրագործել այս տարիներին։ Դե բնականաբար այն երազանքները ինքը իր ամբողջ կյանքը նվիրել է, հա, մեր անկախ պետության համար, եւ երազանքներ ունենայինք շատ հզոր պետություն, որ կարողանայինք մեր պատմական այն Արևմտյան Հայաստանը, մյուսը, այո, այդ երազանքը իրականացնել, բայց դա պետք է ունենանք հզոր պետություն, որ նոր կարողանանք դա իրականացնել։ Հայտնի է, որ ինքը անկախության համար անգամ ընդհատակյա պայքար է մղել եւ ինչ ջանքեր է գործադրել, բայց այսօրվա իշխանությունները հայտարարում են, որ մենք հիմա ավելի անկախ ենք, քան երբևէ, ավելի ինքնիշխան ենք, քան երբևէ եւ ավելի պետություն ենք, քան երբևէ։ Համաձայն եք նրա հետ։ Գիտեք ոնց է, ամեն քաղաքական ուժ իր տեսակետը ունի, բնականաբար այդքան համաձայն չեմ, բայց մենք պետք է բոլորս ջանք չխնայենք, մեր պետությունը հզորացնենք։ Շնորհակալ եմ։ Պապիկի մասին ի՞նչ կպատմես։ Ի՞նչ է անունդ։ Գևորգ։ Ինչ։ Գևորգ։ Գևորգ։ Գևորգ ջան, ի՞նչ կպատմես, պապիկի մասին ի՞նչ գիտես, այ այսօր պապիկի ծննդյան տարեդարձն է։ Եկել է շնորհավոր իր պապիկին, չէ՞։ Դե շնորհավոր, ինչպես է շնորհավոր։ Ինչ գիտես, օրինակ, պապիկի մասին, ինչ ես լսել։ Լավ, բալես։ Ամաչում է, ցավոք։ Օրևի տակ էլ արեք։